Հարության տոնը Երևանի սրտում նշվեց գունեղ ու բացառիկ մշակութային միջոցառմամբ։ Շարլ Ազնավուրի հրապարակում տեղի ունեցավ տարվա ամենավառ մշակութային իրադարձություններից մեկը՝ Զատիկ Art Fest 2026-ը։ Փառատոնը կյանքի կոչվեց Fast Bank-ի հովանավորությամբ։ Արվեստի այս յուրահատուկ տոնը միավորել էր տասնյակ արվեստագետների ու հարյուրավոր այցելուների։ Փառատոնի առանցքում live art ձևաչափն էր։ 40 նկարիչներ նկարազարդեցին խորհրդանշական հավկիթները, վերածելով դրանք ինքնատիպ արվեստի գործերի։ Փառատոնի օրը ծնված բացառիկ հեղինակային արտ-օբյեկտները կենտրոն վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից կհանձնվեն տարբեր ոլորտների բարեխիղճ ու օրինակելի քաղաքացիներին և գործընկերներին՝ մայրաքաղաքի հանդեպ ցուցաբերած հոգատարության համար։ Զատիկ Art Fest 2026-ը դարձավ ստեղծագործական և մշակութային կյանքի իրական տոն, ևս մեկ անգամ ընդգծելով Fast Bank-ի աջակցությունը ստեղծագործական միջավայրի զարգացման գործում։